Սիրելի առնակիցներ, ապրիլի 1-ի լույս 2-ի գիշերը ադրբեջանական կողմը նախաձեռնել էր եւ կազմակերպել էր ոչ միայն ռազմական, այլ հաղբեկչական գործողություններ, այլ հիմնական թիրախեր վերցնել չորս ուղղությունով երկարաժամկետ գործողություններ եւ գործնؤություն որը տեղին է այս ժամանակատվացի համար ամփոփել վերլուծել եւ հետեւություններ անել հետագա գործողությունները ավելի ճշգրիտ եւ կազմակերպած ծավալելու համար առաջինն եւ առաջին հերթին ռազմական գործողություններ որը պետք է արձանագրել որ զախողվեց եւ ականատեսը դարձան ադրբեջանի զինված ուժերը որ պաշտպանության բանակը եւ հայկական հոգին անկոտրունը և անհնարին է իրենց կողմից նախաձեռնած ռազմական գործողությունների արդյունքում որևիցե հարց դուցել։ Երկրորդ՝ դիվանագիտական կորպուսի աշխատանքները Բոլոր միջազգային հարթակներում բացածանած տարաբնույթ կարծիքներ, թեզեր եւ վերլուծությունները ի վերջո հասկացան, որ հարցի լուծման միտում չունեն, քանի որ ամբողջ աշխարհում միջազգային հանրությունը այդ ամենի չին հետեւություններ անելով՝ զատ շատ լավ գիտակցում է, թե տարածաշրջանում ինչ ստեղծված իրավիճակը եւ հարցը ինչպիսի լուծում պետք է ստանա։ Տնտեսական բնագավառում կատալ ձախողում, նավթային, դոլարային, խավյարային այս քաղաքականությունը փակուղի տարավ, քանի որ ամբողջ աշխարհում միջազգային շուկայում գնի նվազեցումը եւ տնտեսական մերքին ամփոփումը հանգեցնելու է իրենց փաստացի ձախողումների՝ տեղեկատվական պայքարում։ Ամբողջ աշխարհը տեսավ տեղեկացավ, որ հարավան ադրբեջանը փորձում է իրականությունը խեղաթուրել եւ հատկապես այս ապրիլյան իրադարձությունները այլ հարցությունից ներկայացնել եւ մեղադրել հայաստանի հանրապետությունը լեռնային Ղարաբաղը եւ հայ մարդուն։ Սիրելի հայերնակիցներ, Անփոփելով այս մտքերը, մենք պետք է մեր դաշտում Հայաստանի Հանրապետությունում շատ հստակ եւս այդ 4 ուղություններով շատ հստակ հասկանանք, ինչ գործողություններ եւ ինչ քաղաքականություններ իրականացնելու։ Ռազմական ոլորտում շատ հստակ պետք է ներդրումներ իրականացվեն եւ ամբողջ մարտավարությունը պետք է փոխվի։ Դիվանագիտական կորպուսում այն մարտիկ, ում արժունավետությունը ցախողված է, պետք է իրենց տեղերը զիջեն այն մարդկանց, ովքեր ավելի լավ կարողանան Հայաստանի Հանրապետության շահերը ներկայացնել միջազգային հարցումում, տնտեսական բլոկում, քառավարման պետք է այն մարդիկ, ովքեր որ ով չարաշահումներ են իրականացել, գանձագողեր են, պետք է օրենքի ամբողջ խստության պատժվեն, եւ տեղեկատվության Արդանագրենք, որ կազմակերպված ձևով կարողացանք իրականությունը ներկայացնել ամբողջ աշխարհին։ Սիրելի հայրենակիցներ, ավելին քան ցտեմ, քաղաքական ուժերի այս միասնությունը պետք է միտված լինի եւ այս ուղությամբ բարգավաճ Հայաստան խմբակցությունը եւ քուսակությունը ջանքերը գործադրելու, որովհետեւ մեր համար ցանկալի արդյունքին կարողանանք հասնել։